ասած բացառում է։ Դուք ինչպես եք տեսնում ի վերջո այս խնդրի հանգուցալուծումը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, հարգելի գործընկերներ։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավը նոր չի սկսվել։ Դե, ես ուզում եմ հիշեցնել, որ 18 թվականից հետո նոր Հայաստան, նոր հայրապետ, այդ ուրեմն, չգիտեմ, այդ արշավը որ կար, հետապնդվում էր կաթողիկոսը, այնուհետև մեր եկեղեցու պատմություն առարկան դպրոցական դասագրքերից հեռացվեց, դրանից հետո առանձին հոգևորականներ թիրախավորվում էին և ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս մերձիշխանական թևի տարբեր ներկայացուցիչներ, բլոգերներ կոչեցյալ, ես չգիտեմ, տարբեր նաև, ինչու չէ, նաև իշխանական թևի բարձրաստիճան պաշտոնյաներ, և այս ամեն ինչը հստակ նաև ուղղորդվում էր իշխանությունների կողմից։ Այսինքն նոր չի սկսվել այս ամեն ինչը։ Եվ ես ամիսներ առաջ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ասացի, որ այդ բոլոր օղակները ուզուրպացնելուց հետո, գիտեք, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ֆեդերացիաներ, տարբեր կառույցներ իրենց սրտի մարդկանց նշանակելով այդտեղ, այդ պաշտոնին, գիտեք, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ոնց ընտրվեց եւ այլն, չեմ ուզում դրա մասին շատ խորանալ, ասի հաջորդը լինելու է եկեղեցին։ Նիկոլ Փաշինյանը ցանկություն ուներ շատ մեծ իր սրտի կաթողիկոսին նշանակելու, այդ կարևոր չէ, դա կլներ քահանա, դա կլներ, ընդամենը նպատակը մեկն էր, այդ կառույցը, որ պարբերաբար քննադատում էր իշխանություններին, պարբերաբար էլ չենք, մի քանի անգամ եղել է այդպիսի գնահատականներ եւ Նիկոլ Փաշինյանը հաշտ չէր այդ իրողության հետ։ Եվ այս արշավը, որ եկեղեցու վրա, հետո ասում են եկեղեցին չուրանացել են եւ այլ եւ այլ, այսինքն հստակ ասածս այն է, որ հստակ ուղղորդում ա եղել իշխանությունների կողմից։ Ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել սահմանադրությամբ եկեղեցին անջատ է պետությունից, այսինքն պետությունը չպիտի միջամտի եկեղեցու գործերին, դա օրենքով արգելված է։ Եվ նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, ես նաև երկու օր առաջ հայտնի ուրեմն ձայնագրությունները հիշեցրեցի վարչապետին, ինքը սափրվելուց առաջ ինչ էր խոսում եւ սափրվելուց հետո ինչ էր խոսում։ Այսինքն այդ նույն անձնավորությունը ժամանակին ասում էր, որ պետությունը չպիտի խառնվի եկեղեցու, ինչ եղավ, որ սկսեց խառնվել եկեղեցու գործերին ու ոչ միայն խառնվել եկեղեցու գործերին, այլ գնաց ավելին է, այսինքն եկեղեցին պառակտելու, աղանդ առանձին դարձնելու եւ վերջում վերջերս Հովհաննավանքում տեղի ունեցած կարգալույծ քահանայի մատուցած ուրեմն պատարագը մասնակցելու, վարչական ռեսուրսով մարդկանց բերելու, արդեն ակնհայտ է, որ դա ձախողվել է, որովհետև մենք գիտենք, չէ, այդ մարզպետները, վարչական շրջանի ղեկավարները, բոլոր պաշտոնյաները ինչ ճիգ ու ջանք են գործադրում, որպեսզի ապահովեն, այսպես այդ մասովկան, այսինքն այդ շոուն կարողանան ապահովել եւ կարգալույծ քահանային եկեղեցական կանոններով գնալ պատարագին մասնակցել, դա էլի եկեղեցին թիրախավորելու մի գործիքակազմ է։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ հենց այդ պահին Արագածոտնի թեմի ուրեմն բարձրաստիճան հոգևորականներ, այդ թվում նաև Հովհաննավանքի խորհրդի ղեկավարը, ուրեմն եւ մնացած քահանաներին արգելվեց, որպեսզի մասնակցեն պատարագին։ Այսինքն այդ մարդկանց խոչընդոտում էին Հովհաննավանքում իրենց ծառայությունը մատուցելու այն հոգևորականներին, որոնք որ կարգալույծ արված չեն։ Դե այս ամեն ինչից արդեն դուք ձեր հետևությունները արեք։ Այդ տեսանյութեր կլինի, այլ բաներ կլինի, էլի եկեղեցուն թիրախավորելու գործընթացի մեջ։ Ես հարցնում եի, դուք ինչպես եք հանգուցալուծումը տեսնում, ինչ ճանապարհ եք տեսնում։ Հանգուցալուծումը մեկն է, պետք է հրաժարվեն այն քրեորեն, այդ թվում նաև քրեորեն պատժելի գործելաոճից, որը որ ընտրել է իշխանությունը, այսինքն նույն կրոնական կազմակերպությունների մասին օրենքով էլի միջամտություն է դա, էլի, եւ իրավաբանները դրա հստակ ձևակերպումը տվել են, ասել են, պիտի ձեռք քաշեն այս գործելաոճից։ Սա խայտառակ, սա մի գործընթաց է, որ մեր ազգին խայտառակում է, ինչ ա նշանակում թեմաներ կա, պիտի բացենք եւ այլն, մեկ մյուս։ Եթե եկեղեցում կան խնդիրներ, այդ խնդիրները պիտի լուծվեն հստակ ընթացակարգով, ոչ թե այս մեր սրտի, չգիտեմ, սրբազանն է կամ այն մեր սրտի կաթողիկոսն է, սենց ասենք կամ նենց ասենք։ Այդ խնդիրը հստակ պիտի ձևակերպենք։ Իշխանությունները պետք է հրաժարվեն այդ գործելաոճից, որը մեզ տանում է պառակտման, հերթական պառակտման, հերթական բաժանարար գծեր ստեղծելուն։ Սա ոչ մի լավ տեղ չի տանելու։ Առանց այն էլ մեր հասարակությունը առավել քան պառակտված է, առանց այն էլ շատ ու շատ խնդիրներ կան, որ տեսեք, ես օրինակ նույն ընտանիքի ներսում տեսնում եք, չէ, նույն կարգալույծ արած քահանայի եղբայրը սարկավակ մասնակցում է Էջմիածնում պատարագին, դեմ է իր հարազատ եղբոր վարած քաղաքականությանը, այսինքն այս պառակտումները, այս բաժանարար գծերը պիտի վերացվեն, բայց իշխանությունը հստակ գնում այդ ճանապարհով, այդքան էլ ճիշտ։ Սիվիկ եմ։ Շնորհակալություն։ Պարոն Դանիելյան, որպես հայ եկեղեցու հետևորդ, այնուամենայնիվ, կարող եք ասել, եկեղեցում կան արդյոք խնդիրներ, թե եկեղեցին ձեր դիտարկմամբ մաքրամաքուր, խնդիրներից զերծ կառույց է։ Սա առաջին հարց, և երկրորդ, գիտենք, որ Տեր Արամ քահանա Ասատրյանը կարգալույծ հռչակվեց, ամեն դեպքում պաշտոնական մեկնաբանությանը եթե հետևելու լինենք, Միրոնի բթնոցը երեխայի խաղալիքի մեջ տեղակայելու ինչի համար։ Պաշտոնական մեկնաբանությամբ դրա համար էր, բայց մենք գիտենք, որ դրանից առաջ նա հանրային հեռուստատեսության եթերում որոշակի բացահայտումներ էր արել եկեղեցու ներքին խոհանոցի վերաբերյալ։ Ձեր դիտարկմամբ, պարոն Դանիելյան, քահանան կարգալույծ հռչակված, արդյոք չի հետապնդվում եկեղեցու կողմից։ Շատ եք, չէ՞, սիրում դուք գործածել ընդդիմադիրների նկատմամբ, երբ որ ինչ-որ քաղաքական գործիչ, պասիվ կամ ակտիվ, քրեական գործով է անցնում, նրա նկատմամբ դատավարական որոշակի գործընթացներ են տեղի ունենում, նրան միանգամից մկրտում եք քաղբանտարկյալ տերմինով։ Հիմա կարգալույծ հռչակված քահանան ձեր դիտարկմամբ քաղ հետապնդյալ է, ղերահետապնդյալ է, ինչ է, ինչ կարգավիճակ ունի։ Շնորհակալություն։ Իհարկե, ես չեմ կարող ժխտել, որ կան խնդիրներ, եւ դա որևէ մի կերպ, չգիտեմ էլի, մենք էլ ենք այս հասարակության մի մասն ենք կազմում, իհարկե խնդիրներ կան, բայց դա չի նշանակում, որ եթե եկեղեցու ներսում կան որոշ հոգևորականների հետ կապված խնդիրներ, անկախ նրանից ձեր մոտեցումը, իմ մոտեցումը այս կամ այն եկեղեցականի նկատմամբ ինչա դրական է կամ բացասական է, կամ ընդունում ենք, կամ սիրում ենք, կամ նվազ չափով ենք սիրում, դա որևէ մի կերպ իշխանություններին չպետք է իշխանությունները թույլ տան, որպեսզի իրենք ներգործություն ունենան։ Ես ուզում եմ նաև հիշել Պողոս Առաքյալի խոսքերը, որ ներսի հարցերը լուծելու համար դրսից դատավոր մի բերեք։ Սա հստակ է եւ այդ առումով երկրորդ կարծիք անգամ չի, ինձ դուր է գալիս, ձեզ դուր է գալիս, դուր չի գալիս։ Մենք ճնշում գործադրելու իրավունք չպիտի ունենանք եկեղեցու ներսում որևէ փոփոխություններ անելու, որովհետև դա եկեղեցու ներքին գործն է, դա եկեղեցու ներքին գործն է, եւ ինչ վերաբերվում է, վեր ավարտեմ խոսքս, ինչ վերաբերվում է կարգալույծ հոգևորականին, կարգալույծ հոգևորականին հնարավորություն տվել է եկեղեցին, որպեսզի գա, այնտեղ կարգապահական հանձնաժողով կա, կարգապահական հանձնաժողովի նիստին մասնակցելու եւ այդ հարցերը իրեն ուղղելու, ինքը հրաժարվել է այդ ամեն ինչից։ Ոչ թե այդ պատարագի ընթացքում տեղի ունեցածի, չգիտեմ, ինչ որ կարգից շեղվելու հետ կապված խնդիր է, այլ կոնկրետ այդ մարդը չի ներկայացրել, մարդը ասում է, որ գիտեք ինչ, ես չեմ ընդունում հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, տարբեր ձայնագրություններով դա կա, եւ նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել հարցազրույցի ժամանակ իր տված սուտ խոսքերը, այսինքն այն սուտ խոսքերը, որ ասում է, մեկ ասում է, ինձ քննիչը կանչել է, վերջում ասում է, քննիչը կանչել է, դրանից առաջ իրեն հարց են տալիս, այդ հարցին այլ պատասխան է տալիս, ասում են, ինչի այն ժամանակ էս պատասխան եք տալ, հիմա այլ պատասխան եք տալիս, ասում է, ինձ քննիչը ասել է, այսինքն քննիչը քեզ ասել է, դու որպես հոգևորական գնա սուտ խոսա, այսինքն դա քու բարոյական նկարագիրն է ցույց տալիս։ Եվ հիշեցնեմ, որ այդ նույն, հենց այդ նույն քահանան Կադիրովի մոլի երկրպագուն էր եւ ինքը տեսնում էր երկրի ղեկավար որպես, ասենք, Կադիրովին։ Այսինքն ինքը դա այդ մարդուն էր պատկերացնում, այդ մարդուն նման մարդուն էր պատկերացնում երկրի ղեկավարի պաշտոնին։ Դուք խնդիրներ տեսնում եք եկեղեցում, որոնց մասին որպես հավատավոր հոտի ներկայացուցիչ, Օրինակ ես խնդիր տեսնում եմ, որ խնդիր տեսնում եմ, որ օրինակ կարգալույծ քահանան տեսնում է Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնին Կադիրովին, այդ խնդիր տեսնում եմ։ Էլի խնդիրներ կա, որ տեսնում եմ, բայց քանի որ ժամանակը քիչ է, դրա մասին կարող ենք երկար խոսել։ TV5, խնդրում եմ։ Պարոն Դանիելյան, չգիտեմ դուք լսում եք թե չէ, ձեր ԿՊ-ական գործընկերները միաբերան դատապարտում էին մարդկանց անձնական կյանքի մեջ մտնելու այն տեսանյութերը, որոնք որ հրապարակվել են, բայց մենք հիշում ենք ոչ վաղ անցյալում, թե նրանք ինչպես էին իրենց գործընկեր ոչ քահանա, ոչ հոգևորական Հովիկ Աղազարյանի հեռախոսը բացել, փորփրել, անձնական տվյալներ բարձրաձայնել եւ այլն։ Երբ այսպես համեմատություն եք անում, հիմնավոր են այն պնդումները, այսինքն հավատում եք ԿՊ-ականներին, որ բան են, դատապարտում են անձնական կյանքի մեջ մտնելու այսպես խախտումը, սահմանադրական իրավունքը եւ այլն։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հովիկ Աղազարյանի այսպես ասած ըմբոստացումից հետո, երբ որ ինքը ընդվզեց որոշ հարցերի վերաբերյալ, այնուհետև հեռախոսը ձեռքից վերցրեցին, այդ նյութերը, հեռախոսի պարունակությունը դարձել է ԿՊ վարչության սեղանի, ուրեմն, հա՞։ Այո, սեղանի զարդը, այսինքն բոլոր, գրեթե բոլոր ԿՊ-ականները ծանոթացել են ուրեմն Հովիկ Աղազարյանի անձնական բնույթի նամակագրությանը։ Սա ինձ համար ցուցիչ է, որ սենց ասենք, էլի նույն բանը, եթե տեղի ունենար, եթե Աստված մի արարցե, ընդդիմադիր էլի բանում, ես նույն գնահատականը կտայի։ Ոչ մեկ իրավունք չունի մտնել մարդու անձնական կյանք։ Հետո մի ուրիշ ասպեկտից էլ նայենք, դա քրեորեն հետապնդելի արարք է, քրեորեն հետապնդելի մարդու անձնական կյանքը, չգիտեմ, նկարահանել կամ այդ, չգիտեմ, SMS հաղորդագրությունները հանրությանը բան անել, դա կներեք, ոչ բարոյական է, ոչ էլ իրավական է, խստիվ դատապարտելի է։ Եւ ես չեմ ուրախանա, որ վաղը մյուս օր ԿՊ-ականների էլի անձնական բնույթի, չգիտեմ, տեսա կամ նկարահանումները կամ եսիմ ինչը էլի հանրության, չգիտեմ, ինչ որ մեդիա բաներով գնա եւ դա ես էլի ընդունելի չեմ համարում։ Վատ տեղ է տանում, դա լավ տեղ չի տանում։ Միանշանակ դատապարտելի է։ Եւ այս գործելաոճը պիտի վերջացնեն, ինչ ա նշանակում, չգիտեմ, բան ա, ասում են, դե պիտի հասարակությունը բան անի, դե ինչ ա, մարդու անձնական կյանքը մտնելը դա նորմալ չի, նորմալ չի եւ միանշանակ դատապարտելի։ Այստեղ մի փոքր նաև լրացում անեմ գործընկերոջս, ոչ միայն դատապարտելի, այլ նաև փաստում է մասին, որ ով որ մտնում է անձնական կյանք եւ դրանով փորձում է խնդիրը իր լուծել, ուրեմն ինքը թույլ է, իր փաստարկները թույլ են կամ զրոյական, եւ դա նաև պատճառը, որ արդեն անթույլատրելի եւ անհարիր հակաիրավական վարքագիծ են դրսևորում։ Ցանկացած մեկը ցանկացած նպատակի համար։ Այստեղ որևէ խտրականություն չի կարելի դնել։ Այսինքն փաստարկը զրո է եւ դու դրա համար դիմում ես անթույլատրելի գործիքակազմի։ Շնորհակալություն, ժամանակն ավարտվեց։